Պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով Արցախում մոտ 980 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 229 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Ընդ որում հնարավոր չէ հիվանդներին տեղափոխել պարկած վիճակում, քանի որ ադրբեջանական կողմը խոչընդոտում է Արցախի ռեանիմոբիլի շարժը, իսկ Կարմիր Խաչը չունի ռեանիմոբիլ եւ սովորական մեքենաներով է իրականացնում հիվանդների տեղափոխումը, բոլորը նստած վիճակում։ Շրջապակման հետևանքով իրենց տներ չեն կարողացել վերադառնալ, ընդհանուր առմամբ շուրջ 3900 անձինք, ներառյալ 570 երեխա։ Մի մասն արդեն վերադարձել է Կարմիր Խաչի եւ Ռուսաստանի Դաշնության խաղապահների աջակցությամբ։ Ստեփանակերտ Գորիս Մայրուղով ոչ մի քաղաքացի ազատորեն չի երթևեկել։ Մարդկանց երկկողմանի տեղաշարժի դեպքերը նվազել են շուրջ 186 անգամ, եղածնել միայն Կարմիր Խաչի եւ Ռուսաստանի Դաշնության խաղապահների աջակցությամբ։ Արքելափակված ճանապարով Արցախի քաղաքացիների ոչ մի մեքենա չի անցել, իսկ Կարմիր Խաչի եւ ռուս խաղապահների մեքենաների շարժը գրեթե 46 անգամ ավելի քիչ է եղել, քան պետք է լիներ առանց շրջափակման։ Շուրջ 12 անգամ ավելի քիչ կենսական նշանակության ապրանք է ներկրվել միայն Կարմիր Խաչի եւ ռուս խաղապահների կողմից, քան իրականում պետք է լիներ առանց շրջափակման։ Շրջափակման ընթացքում Ադրբեջանը հանրագումարային 44 օր շարունակ լրիվությամբ կամ մասնակիորեն ընդհատել է Հայաստանից Արցախ գազամատակարարումը, իսկ էլեկտրամատակարարումը լրիվությամբ խափանված է արդեն 81 օր։ Շրջափակման եւ կենսական ենթակառուցվածքների խափանման պատճառով շրջափակման մեկնարկից առայսօր փաստացի աշխատանքը եւ եկամտի աղբյուրը կորցրել է նախնական հաշվարկով շուրջ 9800 մարդ, որը մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին է։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 210 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 23%-ի չափով հնայի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։